Հարգելի դիտողներ, միջ տեսանյութինանցները խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Հայկոյից մի բան հիշեցի, նա խնդմնդալով սկսում էր Գրիշի ասացի հետ կապ չունեցող տարբերակ նվագել, հենց տեսնում էր Գրիշը հերսոտելը, ասում էր Լևոն Սարդարյան։ Լևոն Սարդարյանը գրել է, Հայկոյից մի բան հիշեցի, այնպես ստացվեց, որ Գրիշա Աղախանյանի հայտնի Top 10 of Rabbi's առաջին ալբոմի երգերից մի քանիսի գործիքավորման աշխատանքներին ներկա եմ եղել, ուրեմն Հայկոն հանգիստ նստում էր կլավիշների առաջ, իսկ Գրիշն իրեն հատուկ էմոցիոնալ ձևով ձեռքով ոտքով բացատրում էր, թե ինչ ա ցանկանում ստանալ։ Այս Հայկոն էլ քթի տակ խնդմնդալով սկսում էր Գրիշի ասացի հետ առհասարակ կապ չունեցող տարբերակ նվագել։ Եվ այնքան էր անում, մինչև Աղախանյանի բերանից սկսում էր փրփուր գալ։ Սակայն հենց տեսնում էր Գրիշն արդեն հերսոտել ավերջնական, ասում էր «Լավ, դե հանգստացի, ես չես ուզում» և նվագում էր այն, ինչ Գրիշը պատմում էր, սակայն չէր պատկերացնում։ Հայկոյի հետ միամժպիտը և հանդարտությունն էի սիրում, չնայած կռվելով ենք ընկերացել։